ձերծ կմնամ մեկնաբանել հրաժարականի տեքստը։ Հրաժարական ներկայացրած ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը հորդորում է նախկին իշխանությունների ներկայացուցիչներին մնալ իրենց քաղաքական անցյալում և չփորձել խառնվել իր և այսօրվա իշխանության հարաբերություններին։ Նշենք, որ նախկին իշխանության որոշ ներկայացուցիչներ 3 ողջ օրվա ընթացքում ողջունում էին Վանեցյանի հրաժարականի քայլը, քննադատության ենթարկելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Կոչ անեմ բոլորին առհասարակ չփորձեն այսպես կոչված պխտոր ջրում ձուկ որսալ, չփորձեն ինձ ներքաշել իրենց խաղերի մեջ, նախկինների այդ խանդավառությունը, որը նկատվում է Երևանից, ես ուզում եմ ասեմ, որ թող մնան իրանց նախկին քաղաքական անցյալում և չփորձվեն խառնվեն իմ և գործող իշխանությունների ներկայիս հարաբերությունների մեջ։ Այդ հարաբերությունները մենք գիտենք ոնց են և ոնց կշարունակենք։ Մի քանի լրատվամիջոցի հետ զրույցում Արթուր Վանեցյանը նաև անդրադարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսնակի 3 առաջ հայտարարությանը զգուշացնելով. «Որևէ մեկը չփորձի իրեն կապել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի հետ»։ Հիշեցնենք, Վլադիմիր Կարապետյանն արձագանքելով Վանեցյանի հրաժարականի հայտարարությանը, ասել էր, թե «մեջբերում եմ, պետք է պարզել, ով է գրել Արթուր Վանեցյանին վերագրվող այդ տեքստը»։ Հույս ունենք, դրա հեղինակը քրեական պատասխանատվությունից թյուրիմացաբար խուսափած կոռուպցիոներների PR գրասենյակները չեն։ Գեներալ Վանեցյանին հորդորում ենք չկորցնել սպայի արժանապատվությունը, որին ինքը հղում է անում», ասել էր Վլադիմիր Կարապետյանը։ Այդ տեքստը գրվել է իմ կողմից և խմբագրվել է իմ խորհրդական Արմեն Դավթյանի կողմից, այսինքն մենք միասին աշխատանք ենք կատարել այդ տեքստի վրա և ուղղակի միամտություն եմ համարում, որ ինձ կարող է կապեն, փորձեն կապեն, ոնց էր ձևակերպումը, մի խոսքով դրանց հետ, ավելի կոնկրետ ասեմ, որևէ մեկը չփորձի ինձ կապի Միքայել Մինասյանի հետ, որովհետև Միքայել Մինասյանը իմ համար մարդ է, որը դեռ պետք է շատ հարցերի պատասխան տա Հայաստանի Հանրապետության օրենքների առջև, կլինի քննություն, վարչապետ երեկ հայտարարեց, որ ընդանում է քննություն, կլինի քննություն և քննությունը պատասխանը կտա, արդյոք Միքայել Մինասյանը պետք է պատասխան տա կանգնի օրենքի առջև, թե չպետք է կանգնի։ 1.5 տարի պաշտոնավարած Վանեցյանն այսօր այդպես էլ չպարզաբանեց իր հրաժարականի պատճառներն ու հրապարակած տեքստում տեղ գտած արտահայտությունները։ Հարցին, թե արդյոք քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն ունի, նախկին ԱԱՑ տնօրենն ասաց, երբ հրաժարականի որոշում է կայացրել, չի խորհրդակցել որևէ քաղաքական ուժի հետ, տեղյակ է պահել միայն ընտանիքի անդամներին։ Այնուամենայնիվ Արթուր Վանեցյանը շեշտեց, ոչինչ բացառել պետք չէ։ Քաղաքականություն մտնելու կամ քաղաքականությամբ զբաղվելու հետ կապված այս պահին ես որևէ մեկնաբանություն չեմ անի։ Ես այս պահին կենտրոնանալու եմ մեր ֆուտբոլի զարգացման ուղղությամբ, կանցնի ժամանակը և ես իմ որոշումը, հնարավոր որոշումը կկայացնեմ։ Այս կյանքում որևէ բան բացառել պետք չէ։ Մինչդեռ խորհրդարանական ընդդիմության համոզման պետք է պարզաբանումներ հնչեն, ինչու ազգային անվտանգության ծառայության տնօրենը հրաժարական տվեց։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ շեշտեց, քաղաքացիները պետք է իմանան, ով ինչի համար է հրաժարական ներկայացնում կամ պաշտոնանկարվում, և այնինչ քննադատել են Սերժ Սարգսյանի օրոք, այսօր չպետք է կրկնվի։ Հիշեցնենք, 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազատության հարցինի պատասխան այդպես էլ չհստակեցրեց, թե որն է եղել հրաժարականի պատճառը։ Քաղաքացիները պետք է միշտ իմանան, թե ով ինչու է հրաժարական տալիս կամ ում ինչի համար են ազատում։ Ես դա նաև ասել եմ, եթե չեմ սխալվում, այդ բնապահպանական տեսության պետին ազատելու ժամանակ, հիմա չեմ կարող մտաբերել, բայց այլի դեպքեր եղել են, որ ասենք, մենք դա քննադատել ենք Սերժ Սարգսյանի ժամանակ, որը փակ կառավարում։ Հիմա թափանցիկ ժողովրդավարական կառավարման համատեքստում ես կարծում եմ, որ պետք է այո, սպառիչ պատասխաններ տրվեն,
Թեև Արթուր Վանեցյանը վստահեցրեց, որ այս պահին ոչ թե քաղաքականության, այլ ֆուտբոլի մասին է մտածում, սակայն Էդմոն Մարուկյանը կարծում է, որ Վանեցյանը հրաժարականի մասին իր հայտարարությամբ սկիզբ դրեց քաղաքական գործնեությանը։ Հիմա դա, ասենք, կլինի կուսակցություն ստեղծելու միջոցով, թե ինչ ձևով, ես այդ հայտարարության մեջ դա եմ տեսնում։ Եվ դա ստեղծության նաև հիմա տեսեք այս օրերին մամուլը ինչ ասում, ասում է, նա պետք է ասի, ինչի հետ չէր համաձայն, նա պետք է ասի, մենք էլ ասում ենք վարչապետը պետք է ասի, ինչի էր ուզում ազատի, այն որ ինքը սկսի պետք է ասելը, դա կլինի այդ իր քաղաքական գործունեության կամ այսպես կոչված քաղաքական արշավի մեկնարկ, որը հիմա նախապատրաստվում։ Ընդդիմադիր ամենամեծ խորհրդարանական խմբակցությունում Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստանում չեն շտապում արձագանքել Վանեցյանի հրաժարականին, պատճառաբանելով տեղեկատվության պակասով։ Սա բացառապես իշխանության դաշտում է հիմա գնդակը և պետք է նրանք լույս սփռեն այս գործընթացի վրա։ Իսկ ինչպես է գնահատում նրա գործնայությունը 1.5 տարվա։ Այո, բացասական չէ։ Իշխանական իմքայլում գնահատականները տարբեր են։ Ճեպազրույցներին մասնակցող Արուսյակ Ջուլհակյանն ասաց, թե իր համար հստակ է, որ Վանեցյանը չի համապատասխանել այն ակնկալիքներին, որոնք ունեցել է քաղաքական մեծամասնությունը։ Իսկ իշխանական մեկ այլ պատգամավոր, Սուրեն Գրիգորյանն էլ շեշտեց, չի ցանկանում պարզել, ինչու է հրաժարական տվել ԱԱԾ տնօրենը։ Ես կոնկրետ չեմ ուզում դա իմանամ, ինձ տրված պատասխանները բավարար են։ Հավելենք, որ ԱԱՑ տնօրենին նշանակում և պաշտոնից ազատում է Հանրապետության նախագահը վարչապետի առաջարկությամբ։ Առայժմ հայտնի չէ, թե ով կփոխարինի Վանեցյանին։ ԱԱՑ-ից ազատությանը փոխանցեցին, որ դեռևս տնօրենի պաշտոնակատար նշանակված չէ։